Հանուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո Իմ մայրը եւ եղբայրները սրանք են որ լսում են Աստծո խոսքը եւ կատարում Սիրելիներ այսօր էլ Ղուկասի ավետարանից ընթերցեցինք մի հատված Եվ մեր Տերը Սեմնացանի առաքի մասին էր խոսել։ Սեմնացանի առաքի ամբողջ խորքը բացատրելուց հետո ժողովրդին եւ աշակերտները առանձին հարցրել էին, բայց ի՞նչ նշանակում այդ սերմերը տարբեր տեղեր, որոնք կան։ Այդ բացատրությունները տալուց հետո, որ եթե պարար թողի մեջ է ընկել այդ սերմը, պիտի ծլարցակի, պիտի պտուղ տա եւ հարատեվի այդ պտուղ տալու մեջ։ Եվ ասեց, որ ոչ մեկ ճրակ չի վառի եւ որևէ անոթով չի ծածկի կամ մահճակալի տակ չի դնի, այլ կդնի մի բարձր տեղ աշտանակի վրա, որպեսզի ով մտնի ներս տեսնի այդ լույսը։ Եվ ոչ մի ծածուկ բան չկա, որ չհայտնվի, ամեն ինչ հայտնի է դառնալու։ Այն ինչ որ գաղտնիքի մեջ է, այն ինչ որ մարդը պիտի աներ ու չի անելու, այդ ամեն ինչը հայտնի է դառնալու։ Եվ այն, ով կարծում է, որ ինչ որ բան ունի, այդ եղածն էլ պիտի իրանից վերցվի։ Եվ այս քարոշչության խորքերի մեջ ժողովրդի հետ մանրամասն խոսելու, բացատրելու ընթացքին դրսից մարդ է գալիս ներս եւ տեղեկացնում է Հիսուսին, որ քո մայրը եւ քո եղբայրները եկել են դուրս կանգնած քեզ են սպասում։ Եվ մեր Տերը ասում է. Սրանք են իմ մայրը եւ եղբայրները, ովքեր լսում են Աստծո խոսքը եւ կատարում։ Այսօր ես եմ ձեզ ասում, որ դուք եք իմ մայրը, Էմմա մայրիկ ջան, եւ մնացած բոլոր մայրիկներ ջան, եւ իմ եղբայրները, եւ իմ քույրերը, դուք եք, որ եկել եք այսօր Աստծո խոսքը լսեք, բայց կարևոր բան է, որ գնաք կատարեք։ Եթե միայն լսեք եւ չկատարեք, չի ստացվի։ Ուրեմն Աստծո խոսքը լսել եւ կատարելու մեջ է։ Ուզում եմ այսօր այս խորքի մասին մտածենք, թե ինչ տեղի ունեցավ, ինչի համար մեր Տերը այդ խոսքերը ասեց։ Նախ, սիրելիներ, Աստված, երբ որ մեզ կանչում է դեպի իր տուն, մենք գալիս ենք դեպի իր տուն, եւ մեր սրտի մեջ Աստված սկսում է դաստիարակել առաքինություններ, աղոթքի, խոնարհության, բարեկամության, բարեհաճ կյանքով ապրելու։ Եվ այս առաքինությունները կուտակելու ամբողջ պրոցեսը նման է նրան, որ Աստված մեր սրտի մեջ լույս է վառում։ Աստված ում մեջ բնակվեց, այդ մարդը դառնում է լույս, եւ իր շրջապատում լույս է տարածում։ Եվ մեր Տեր ասում է, ես չեմ ծածկի որևէ անոթով, կամ չեմ դնի մահճակալի տակ այդ լույսը, որ ձեր մեջ վառել եմ, ձեր հոգու մեջ, որ վառել եմ, ձեր սրտի մեջ, որ վառել եմ, մի բարձր տեղ պիտի դնեմ, որ բոլորը, ով մտնի, տեսնի։ Այո, դրսից ովքեր որ գան առաջին անգամ վախվորած մտնեն ներս, պիտի տեսնեն մեր դեմքի խաղաղությունը, մեզանից ճառակող այդ լույսը, բարեկամության, բարեհաճության, խոնարհության, աղոթքի, սիրո։ Եվ ասեց, այն մարդիկ, ովքեր որ կարծում են, թե ունեն այդ լույսից, բայց իրականում չեն համապատասխանում, իրանց ձեռքից վերցնելու եմ այդ եղածն էլ։ Այսինքն, ովքեր որ կոչված են այդ լույսը կրելու այդ կարևոր գործին, բայց չեն ծառայեցնում իրենց ընդունակությունները, իրենց կյանքը, իրենց ժամանակը, իրենց էությունը չեն ծառայեցնում Աստծու ճշմարիտ լույսը տարածելուն, իրանցից վերցնելու եմ դա։
Այս խառը վիճակին, որ քարոզչության սենց խորքերը մտած ժողովրդին բացատրում էր, ոնց որ դուք եք հիմա սենց նստած ու շատ իր լսում, ամեն մի բառը ընդունում, կլանում, զգում եմ ամեն մեկըդ ոնց եք վերցնում այս խոսքերը. Դրսից գալիս են, ասում են, քո մայրը և եղբայրները, դե ըստ ավանդության ավետարանում չկա այդ մասին գրված, բայց ավանդազրույցների մեզ տեղ է հասել, որ Հոսեփը, որ ծեր հասակում էր, չէ, զարամելության մեջ չէր, բայց ահել հասակում էր, այսպես ասենք, երբ որ նշանվել էր Մարիամի հետ. Եվ զավակներ ուներ իր առաջին ամուսնությունից. Եվ քրոջ որդին էր, եղբոր որդին էր, եւ այդ բոլորը կոչվում էին եղբայրներ, այսինքն Հիսուսի եղբայրներն էին համարվում. Ասում է, եղբայրներդ եւ մայրդ եկել են դուրսը կանգնած քեզ են սպասում. Եկել են, որ ներս մտնեն, տեսնում են, չեն կարող մտնեն. Ժողովուրդ ջան, հիշեք, մեր Տերը շատ կոնկրետ, շատ ուղիղ ասել է, որ երբ որ սկսեք քայլել իմ ճանապարհով, առաջինը ձեզ հետ թշնամանելու են ձեր ընտանիքի անդամները. Ինչու? Որովհետև բոլորը ուզում են մեր մեջ տեսնել իրենց հարմար մեկին, ոչ թե Աստծուն գնացող, Աստծուն մոտեցող մեկին, այլ իրենց հարմար մեկին. Չէ, ինչ ես գնում, ինչ ես տենց անում, կամ ընդհակառակը ինչ-որ մի տեղ էր գնում Հիսուս Երուսաղեմ գնալուց, արի դու էլ գնա, հրաշներ նորից գործի, որ մենք էլ հետը տլնենք, քեզանից փառք վերցնենք, պատիվ վերցնենք. Այստեղ էլ մի տեսակապարտության զգացողություն ունեին, որ մեր Հիսուսն է այդ, որ ձեզ քարոզում է, ժողովուրդ ջան, մենք իրա բարեկամներն ենք, ստեղ դուրսը կանգնած ենք, ամոթ չի, որ մենք ստեղ կանգնած մնանք, դուք բոլորը տտեղ ներսում եք. Այս տեսակ ընկալումներ ունեին. Որ այդ մեր Հիսուսն է այդքան, որ բոլորը տենց, ժողովուրդ ջան, այդքան հարգում եք իրան, պատվում եք, շատերդ որպես Աստված եք արդեն ընդունել, հասկացել եք, որ իրոք Աստծու որդին է եկել, մեր մեջ պտտվում է, շրջում է, բժշկում բոլորին, այդ մերն է, մերն է, մենք ենք, մենք իրականքի մեջ ներգործություն ունենք, մենք իրականքի մեջ ներկայություն ունենք. Ինչ արեց մեր Տեր, ասեց, շատ լավ որ եկել են և դուրսն են ու չեն կարում մտնեն. Բայց դուք եք, այստեղ եղողներդ եք, իմ մայրը, իմ եղբայրները, որովհետև դուք լսում եք Աստծու խոսքը և կատարում. Ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ, խնդրում եմ հիշեք, որևէ մեկը, որևէ պատահական, որևէ մեկը չեք գալիս պատարակի. Հենց նենց պատահականորեն ինչ-որ բաներ չի ստացվում մեր կյանքում, մենք սկսած մեր ծննդի օրվանից մենք պատահականության ծնունդ չենք, Աստու նախախնամության, Աստու նախասահմանության մեջ ենք. Այսօր Պողոս Առաքյալը Եփեսացիներին ուղված նամակից ասեց, Աստված Քրիստոսով մեզ մինչև աշխարհի արարումը արդեն իսկ ընտրել էր. Որ այսինչ մարդիկ գալու են արձագանքելու են իմ կանչին, գալու են իմ եկեղեցի, գալու են իմ խոսքը լսեն, գալու են իմ խոսքը կատարելու. Ոչ թե մենակ լսելու, այլ կատարելու. Այս պատասխանատվության մեջ եք, այս բարձր պատվի մեջ եք, խնդրում եմ, շատ լուրջ վերաբերվեք սրան. Ոնց եմ ամեն անգամ ասում, լսեցիք ինչ կարոզեցի, հա, դե գնացեք կանեք. Շատ վկայություն ունեմ, գիտեք այս մասին, որ գալիս եք շատերը ասում, Տեր հայր, այն ինչ-որ որ ասել էիր, ինչ-որ որ քարոզել էիր, այս շաբաթվա մեջ գնացի սենց-սենց մի հատ իրավիճակ եղավ, ու այդ նույն բանը պատահեց, ու մի անգամից ձեր խոսքը հիշեցի, որ ինձ թեֆ տվեց այդ խնդիրը ճիշտ կատարելու, ճիշտ լուծում գտնելու, չնեղացնելու ոչ մեկին, չդատելու ոչ մեկին, չխրովվելու որևէ մեկից, այլ սիրո խաղաղության մեջ մնալու, խաղաղությունից չզրկվեցի, չկործրեցի խաղաղությունս.
Ժողովուրդ ջան, երեկել էսպեսի մի գեղեցիկ վկայություն ստացա։ Երեկեր թե երեկ չառաջ օրը, լավ չեմ հիշում։ Տղերքով հավաքվել ենք մեր տուն, գնացել ենք, խաղը քաղում ենք, այգեկութա։ Մեկս մտքի մեջ ենք աղոտ քանում, մեկս սաղմոս ենք կարդում, խաղը քաղում ենք, վեր մեն ճզվենք, որ պիտի գինի սարքենք, որ պիտի բերենք պատարակին մեր սարքած գինին, օգտագործենք։ Եվ այդ ամեն աշխատանքները ո՞նց ենք կազմակերպում, ո՞նց ենք անում, ո՞նց ենք դնում, ո՞նց ենք վերցնում։ Մեր Վահագը ասեց. Տեր հայր, փաստորեն ավետարանում ինչ գրածա հիմա մենք ապրում ենք։ Այդ խոսքերը ինչ որ որ կա, ինչ որ որ մեզ քարոզում ես, դա մենակ չես քարոզում, մենք հիմա դա ապրում ենք։ Սա գիտեք ինչ կարևոր բան է, ժողովուրդ։ Խնդրում եմ ձեզ, սիրելիներ, ամեն մեկս, որ գալիս ենք եկեղեցի, հյուրի կարգավիճակով չգանք։ Ինչ որ պատրաստություն կա այդտեղ արված, գանք, ինչ որ այդ պատրաստությունը վերցնենք, այդ պատրաստությունը մեզ համար է, մենք գանք վայելենք այդ պատրաստությունը։ Խնդրում եմ ձեզ շաբաթվա ընթացքում հարցեր տվեք ձեզ, այս դրսի այս լորենի ծառի, որ տերևները թափում է, ով է սրբում, որ դուռը բաց է մնում, քամին այդ տերևները բոլորը բերում է եկեղեցի, ով է հետո մաքրում։ Եկեղեցու կյանքի մեջ լինել նշանակում է այդ հոգսերով ապրել, ժողովուրդ ջան։ Այնքան հաճելի է, երբ որ գալիս եք կիրակի օրը սիրուն 11-ից 5 պակաս, գալիս եք սիրուն, ամեն ինչ պատրաստ, սիրուն, փոշեկուլով ամեն ինչ մաքրած, ամեն ինչ գեղեցիկ, սիրուն, հարդարված, դրված, Տեր Հայրը նշխարը թխել է, գինին լցրել, պատրաստել, եւ այլ, եւ այլ, սիրով սպասում է ձեզ բոլորիդ, որ գաք, պատարակ մատուցենք եւ ճաշակենք մեր տիրոջ մարմինը եւ արյունը։ Այս ուրախությունը կարևոր բան է, բայց այս ուրախության համար պիտի իմանաք, որ մարդիկ կան, ովքեր որ աշխատանք են անում։ Եվ այդ մարդկանցից մեկը դու պիտի լինես, դու սիրելից, մյուսը, մեկը։ Նորից եմ ասում, այսա կամաց-կամաց կցրտի, չէ, այս արև լավ լուսավոր եղանակը կգնա այսա։ Գազը պիտի վառենք, այսա, չէ, պիտի վառարան դնենք, եւ այլ, եւ այլ։ Խնդիրներ ունի եկեղեցին։ Մեր ընտանիքը, մեր հոգևոր ընտանիքը խնդիրներ ունի։ Այս խնդիրները պիտի մենք կարողանանք մեկս մյուսի հետ ճշմարիտ ձևով քննենք, իրար գլխի հավաքվենք։ Մենակ կիրակի օրը գալով պատարակի մասնակցելով չի լինում, ձեր ցավը տանեմ։ Որպեսզի մենք ընտանիք դառնանք, որպեսզի մենք համարվենք մի կուռ, միախորուրդ, միասիրտ, նույն աղոթքը անող, նույն սիրտը ունեցող մարդկանց խումբ, ովքեր որ միավորվել են մեր Տեր Հիսուս Քրիստոսի շուրջ, ովքեր որ միավորվել են մեր Տեր Հիսուս Քրիստոսի եկեղեցու շուրջ։ Խնդրում եմ ձեզ, սիրելի մայրեր եւ եղբայրներ եւ քույրեր, ովքեր եկել եք լսելու Աստու խոսքը եւ կատարելու, այդ կատարման ընթացքում շատ անհրաժեշտ ենք մեկս մյուսի, շատ անհրաժեշտ ենք, որտեղ մեկս մյուսին օգտակար ենք լինում այդ խոսքը ճշմարիտ ձևով կատարելու մեջ։ Եվ ես մաղթում եմ, որ այսօր ձեր սրտերը լցվեն ուրախությամբ, որ դուք այդ մեծ պատիվը ունեք Հիսուս Քրիստոսի մայրը եւ եղբայրը եւ քույրը կոչվելու։ Ու բոլորի դեմքը էլի տխուր է։ Ասում եմ, որ դուք այդ պատիվը ունեք կոչվելու, ուրախացեք, ժպտացեք, ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ, ուրախություն եմ ուզում, եթե այս խոսքերը լսելուց հոգևոր այդ ներքին ուրախությունը չի գալի ձեր դեմքին, սառած-սառած նորից նստացեք, այ աշտանայիններ, քանի որ աշուն է։ Ասել եմ ձեզ, չէ, հոգևոր մեղուներ եք դուք, ամեն ծաղիկից, ավետարանի ամեն խոսքը ծաղիկ է, գնում ենք, հոտ եք քաշում, նեկտար եք վերցնում, 1 գրամ մեղր ստեղծելու համար մեղուները միլիոնավոր ծաղիկների են այցելում, 1 իմաստություն կուտակելու համար շատ Աստուխոս պիտի լսեք,
Եվ խնդրեք, որ Աստված իր մատով դիպչի ձեր սրտին, որպեսզի իմաստության մեղր դառնա։ Այդ ձեր կուտակածը։ Եվ ուրախություն բերի, եւ առողջություն բերի ձեզ, թե հոգու եւ թե մարմնի, եւ որի համար փառավորենք բոլորս մեր Տիրոջը։ Եվ ասենք. Տեր մեր Հիսուս Քրիստոս։ Աստծո միածին որդի։ Շնորհակալ ենք քեզ, Տեր, որ նախասահմանեցիր մեր եկեղեցի գալը։ Լսելու քո ավետարանի խոսքը եւ կատարելու։ Եվ այդքանով կոչվելու քեզ մայր, եղբայր եւ քույր։ Փառք քեզ ամեն ինչի համար, Տեր։ Խաղաղություն ամենքիդ, հոգիներին, սիրում եմ ձեզ, չմոռանաք։